Սիրելի հեռուստատիտողներ, երեկվա մեր եթերի ընթացքում արդեն ներկայացրել էինք, որ անդրադարձրատվականը սկսում է նաև նոր էջ, որ ամբողջովին նվիրվում է կորոնավարակին, վերջինիս կանխարգելմանը, միջոցներին և այլը։ Սկսենք։ Այս վերջին մեկ ամսում կարելի էր նկատել կորոնավարակի նվազման դեպքեր։ Նման վիճակագրության էին հանգել բազում վարակագիր երկրներ։ Եթե վարակի սկզբնական շրջանում ողջ աշխարհը պատվել էր անհանգստությամբ, մարդկությունն էլ ամեն օր արթնանում էր անսովոր միջավայրում, մտածմունքների ու վախի մեջ, ապա կամաց-կամաց սովորեցին նաև այս միջավայրին։ Վախն ու անհանգստությունը թողնելով մի կողմ, փորձեցին ապրել իրենց առօրյա կյանքով, իսկ այն երկրները, որտեղ արտակարգ դրության պայմաններն ամենախիստն էին, մարդիկ այստեղից էլ գտան ապրելու առօրյան դինամիկ արդյունավետ կերպով անցկացնելու միջոցը՝ օնլայն դասընթացներ, պարապմունքներ, հաղորդումներ եւ այլն։ Սակայն թվում էր, թե վարակը կամաց-կամաց նահանջում է, սակայն ոչ։ Այն սահմանափակումները, որոնք հանվել էին, կամաց մտցվում են։ Վարակը արդեն իր մասին հիշեցնել է տալիս ամեն պահին։ Խուճապ, սա առաջին բացասական երևույթն է, որը կարող է վատ հետևանք թողնել մարդու առողջության վրա։ Ինչպես ասում են մասնագետներն, այս դեպքում մարդն ինքն իրեն է վնասում։ Ցանկացած վիրուսի ժամանակ, այդ թվում նաև COVID-19-ի, առաջին հերթին պետք է պահպանել հանգստություն և սկսել արդյունավետ բուժման գործընթացը, իհարկե միայն մասնագետների հրահանգով։ Паника это самое худшее, что может человек сам себе навредить. Это самое худшее. Не только, допустим, коронавирусная инфекция, да, инфекций очень много. Инфекций очень много, и люди этими инфекциями болеют. Но никогда паники такой, допустим, не было и не должно быть. Вот сейчас мы здесь работаем, Центр общественного здравоохранения Ниноцминского района, наши представители Сахалцихе, и мы приехали в Центр Национального центра контроля заболеваний для проведения, скажем так, скрининга. Եթե ունեք ջերմություն, հաս, շնչառական դժվարություն, պետք է անհապաղ դիմեք բժշկի օգնությանը։ Ընտանեկան բժիշկների խորհրդատվությունն անվճար է։ Ցանկացած անձ կարող է զանգահարել 112 համարին օրվա ցանկացած ժամի և ձեզ կտեղափոխեն բժշկական հաստատություն։ Կանանձին, ովքեր վարակված լինելով նոր կորոնավիրուսով, համարվում են վարակակիր, սակայն ոչ մի ախտանշան չունեն։ К сожалению, скажем так, к сожалению или к счастью, я точно не могу сказать, очень многие инфицированные, вообще у них не появляется никакой симптоматики, никакой клиники. У очень многих. И не только, допустим, у нас в Грузии, вообще во всем мире. Тысячи людей просто инфицированы, являются, допустим, опасными для окружающих, для распространения инфекций, но они сами абсолютно считают абсолютно здоровье, без температуры, без кашель, без всяких других клинических выявлений. Բարեբախտաբար կարող ենք նշել, որ այսօր Վրաստանում կորոնավարակի ոչ մի դեպք չի գրանցվել։ Հունիսի 16-ի դրությամբ կորոնավիրուսից ապաքինվել է ևս 20 մարդ։ Ընդհանուր առմամբ փետրվարի 26-ից մինչև այսօր Վրաստանում կորոնավիրուսով վարակվել է 879-ը, ապաքինվել 724 մարդ։ Այս ընթացքում գրանցվել է 14 մահ։ Եթե Վրաստանում թվերը հուսադրող են, ապա նույնը չենք կարող ասել Հայաստանի Հանրապետության մասին։ Հունիսի 16-ին Հայաստանում հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության 425 նոր դեպք, մահացել է 8 քաղաքացի։ Հաստատվել է կորոնավիրուսային հիվանդության ընդհանուր 17489 դեպք, որոնցից 6571-ն առողջացած, 293-ը մահվան դեպք։ Նինոցմինդայի շրջանում մինչ օրս գրանցվել է ընդամենը 1 դեպք։ Այն հաստատվել էր Հարումա գյուղի բնակչի մոտ, ով վերադարձել էր Ռուսաստանի Դաշնությունից։ Հիվանդությունների վերահսկման առողջապահության կենտրոնի ներկայացուցիչները և հասարակական առողջապահության կենտրոնի ներկայացուցիչները ակնթարթորեն արձագանքելով կանխեցին վարակի հետագա տարածումը։ Գյուղում ամիջապես անցկացվեց հեռաջերմաչափում և թեստավորում։ Հունիսի 16-ի դրությամբ կորոնավիրուսային հիվանդության նոր դեպքեր չունենք։ Скрининг предусматривает, вот вы, наверное, уже видели от этих девушек в формах, что провести термоскрининг, и у тех, которых обнаружат, допустим, температура, или скажут, что какое-то недомогание сейчас, или, допустим, было 2-3-4 дня тому назад, или было там температура, допустим, в течение недели и так далее,
Их всех попросят, что подъехали, что подъехали к нам. Вот, наверное, вы сейчас смотрите, наверное, уже сняли, что, скажем так, мини-лаборатория уже там фактически подготовлена, сделаем анализы, и потом эти анализы будут переправлены в Национальный центр контроля заболеваний, и будут проведены вот эти тесты. Գրիպա նման հիվանդությունները, թոքաբորբ, ջերմություն, մի քանի անգամ, բազմաթիվ անգամ ասվել է, որ անպայման պետք է տեղյակ պահեն, նախ տեղամասային բժշկին, թե կուզ որ օնլայն վարիանտով, հետո հաղորդակցվի մեզ, այնտեղ արդեն սիստեմաները աշխատում են, շտաբօգտություն, հիվանդանոց, ռեգիոնալ հիվանդանոց և վերջապես կենտրոնական հիվանդանոց։ Մենք կասկածելի իզոլացիայի կամ կարանտինի այդ սիստեմները ոնց որ աշխատեցին առ այսօր անխափան, փող կապված, մեկ-մեկին լրացնելով, դուք էլ ներկայեք հաղորդում ինչպես ամբողջը, և կենտրոնը, և ռեգիոնը, և մենք մասնակցեցինք այդ գործողությանը հետազոտման համար, երեք օգու տեստավորում կատարվեց մնացածներին հրաժերմաչափում, այդպես ամիջապես արձագանք կլնի ու էլ ժամեր էլ չենք սպասի, կաշխատի սիստեման, ես համոզված եմ, որ սիստեման կաշխատի ճիշտ, եթե որևից խնդիր էլ լինի, մենք անպայման ռեգիոնից, կենտրոնից տեղեկություն կստանանք, որ այս դեպքում տեղյակը պահենք և կստանանք համապատասխան ծուցումներ, և ծուցումների համապատասխան կաշխատենք։ Պահպանել հիգիենայիկ անոնները, սոցիալական հեռավորություն և ամենակարևորը պարբերաբար լվանալ ձեռքերը։ Բնակիչների խոսքերով նրանք փորձում են զերծ մնալ ձեռքսեղմումներից և համբուրվելուց։ Գիտեք ինչ, էլի վախը սոտըք է կա, քանի որ գիտակից մարդենք բոլորս էլ չենք հավաքվի, ասենք է նմանապես շատ դերին տունը չես էր դա, չես կա, էլի պիտի պաշտպանվինք, ինչ ենենք, տարեց մարդիկը հիվանդություններ խրոնիկ ունին, ասենք կարող է հասարակ գրիպը դարձնել իրանց ինչ-որ մահացու դեպքի բերել, դրա համար պետք է պաշտպանվել։ Կորոնավիրուսով հիվանդը չի կարող ինքնաբուժությամբ զբաղվել, քանի որ կարող է վտանգել թե իր և թե շրջապատի մարդկանց առողջությունը։ Անհրաժեշտ է ցանկացած փոքրիկ ախտանշանի դեպքում դիմել մասնագետի։ Միասին պայքարենք կորոնավիրուսի դեմ։Իսկ այժմ ներկայացնում ենք վիճակագրական դիվյալները։ Մեր երկրում նոր կորոնավարակի դեպք չի գրանցվել, հաստատված դեպքերը 879-ն են, ներառյալ վերականգնվածները 724-ը։ Կարանտինային ռեժիմում ունենք 2710 դեպք, ստացիոնար վերահսկողության տակ են գտնվում 267-ը, վարակից մահացածները 14-ն են, իսկ ահա ինչպիսի դրություն է ողջ աշխարհում։ Վարակակիր երկրների երիակը կազմել են ԱՄՆ-ն, Բրազիլիան և երրորդ տեղում Ռուսաստանն է, չորրորդ երկիրը Հնդկաստանը։ Կորոնավարակի վտանգի պատճառով այսօրվանից ժամանակավորապես Վրաստանի և Ռուսաստանի միջև սահմանափակվում է քաղաքացիների տեղաշարժը։ Վրաստանի վարչապետի մամուլի ծառայությունը տեղեկացրել է, որ այս հարցը վարչապետ Գյորգի Գախարյայի հրահանգով հեռախոսով քննարկել են Ռուսաստանի հետ հարաբերությունների հարցերով վարչապետի հատուկ ներկայացուցիչ Զուրաբ Աբաշիձեն և Ռուսաստանի Դաշնային խորհրդի անդամ Գրիգորի Կարասինը։ Հաղորդագրության մեջ նաև ասվում է, որ որոշումը չի տարածվում այն քաղաքացիների վրա, որոնք ցանկանում են վերադառնալ իրենց հայրենիք։ Սահմանափակումները չեն տարածվում նաև բեռնափոխադրումների վրա։ Ինչպիսի տվյալների աշխարհում։ Կորոնավիրուսից հաստատված դեպքերի քանակը գերազանցել է 8 միլիոնը ամբողջ աշխարհում, նոր կորոնավիրուսից մահացել է ավելի քան 437 000 մարդ։